Հորովելը ինձ համար իմ երկրորդ տունն է։ Ապրելակերպ է արդեն դարձել։ Եթե ես արթնանում եմ ու ես պետք է գնամ Հորովել, ես ամեն ինչ մոռանում եմ։ Լավագույն համույթներից մեկն է, որի համերգներից ես մեծ բավականություն եմ ստանում եւ երբեք չեմ հոգնում։ Իմ ամբողջ գիտակցական կյանքի մի մասնիկն է կազմում։ Գեղագիտություն է։ Ամենալավագույն բաղադրություններից մեկն է Հորովելը իմ շնչառության։ Հորովելն ինձ համար խիստ անհրաժեշտություն է։ Ազգի դեմքը ներկայացնող անբաժանելի մի մաս է իմ կյանքի։ Դա իմ կենսակերպն է։ Ես շատ հպարտ եմ, որ Հորովելից եմ։ Հորովելն ինձ համար գույն է, լույս, պայծառություն։ Իմ ընկերների, իմ սիրելի գոլեգաների հետ շփվելու, կատարելագործվելու ջերմ եւ հարազատ մի վայր։ Շունչն է իմ մարմնի մի մասն է։ Ծառայում եմ եւ պետք է ծառայեմ Հորովել անսամբլին։ Ես կարող եմ աշխարհի ամենահրաշալի բառերը ասեմ, բայց այնուամենայնիվ չկարողանամ նկարագրել այնպես, ինչպեսին կա Հորովելը։ Այս դեպքում միայն ասվում է. եկեք եւ ինքներդ համոզվեք։ Հորովելը կազմավորվեց քաղաքի մշակույթի տան գեղարվեստական երկի պարի անսամբլի հիմքի վրա։ Ես այդ ժամանակ աշխատում էի կուսակցության քաղկոմի քարտուղար եւ անձամբ մշակույթի պատասխանատու։ Այնպես ստացվեց, որ 90-ական թվականների այն ծանր պայմաններում մենք գործող արտիստներ էինք, ես գործող արտիստ էի եւ այդ ծանր տարիները մենք կարողացանք պատվով դուրս գալ։ Որովհետեւ այդ դժվարությունների հետ միասին մենք շատ մեծ բաներ ենք հաղթահարել։ Ինչքան մեր օղակը սեղմվում է, մենք այնքան բյուրեղանում ենք եւ այնքան սիրուն ու հետաքրքիր բաներ ենք ստեղծում։ Նույնը Հորովելը։ Մեր քաղաքը ներկայացրեց արտաքին աշխարհում։ Եղավ Մոսկվայում, Սյունազար դահլիճում ելույթ ունեցավ, հանդես եկավ Սովետական Միության 15 հանրապետությունների բոլոր մայրաքաղաքներում, մասնակցեց Փարիզի, Բերլինի, Վարշավայի փառատոներին, որտեղից վերադարձավ մրցանակներով։ Եվ դա ինձ համար ոգևորիչ էր, որովհետև ես գիտեի աշխարհում եկ ծրված են իմ հայրը։ Եվ Հորովելի ելույթը այնտեղ անպայման մեծ աջակցություն պիտի առաջացնի։ Այ հիմա էլ մի տեսակ շակավեցի, որովհետև եթե պատկերացնենք մեզ, ասենք որևէ երկրում, օտար երկրում եւ հանկարծ գալիս է քո արյան կանչը, ո՞նց կզգաստ հրաշալի։ Հորովել երգի պարի անսամբլը հավատարիմ է ժողովրդա աշուղական եւ կուսանական երաժշտությանը եւ դա մեր պատմությունն է եւ դա մեր ծառարմատն է եւ դա մեր հաստաբուն ծառն է այսօր Հորովել երգի պարի անսամբլը։ Երբ որ պարողի մեջքին լինում է ժող անսամբլը կենթանի կատարմամբ, դա պարողի համար ժողգործիքները կոպիտ ասած մեջք է։ Կենթանի նվագակցությունը եւ պարողին է ուշտալի եւ երկչին է ուշտալիս։ Ներդաշնակ են նրանք իրար հետ եւ ամբողջական են ներկայանում հանրությանը։ Այդ պուլսը պահում են նրա երաժիշտները։ Մեր անսամբլը միշտ տարբերվել է իր լուրվա, իր պարերով, իր երգերով, իր նվագով, ընդհանրապես ամեն ինչով։ Ձեռագիրը Հորովելի, տիպիկ Հորովելյան է։ Եվ ինձ դրանով տարբերվում է։ Ոչ մի կոլեկտիվ մեր պարերը չի պարել։ Այդ բեմադրությունները դրված են եղել միայն Հորովելի համար։ Հորովելը մաքսիմում փորձում է մոտիկ մնալ ազգայինին, ժողովրդականին եւ պահպանողական ավելի մշակույթ գրող է Հորովելը։ Տիպիկ հայկական ժողովրդական անսամբլա։ Գորեցուն սովորաբար ասում են՝ մի ամիտ է։ Սովորաբար ասում են՝ շատ ազնիվ է, շատ անկեղծ է։ Բոլորը այնքան տիպական է նաև Հորովել համույթին։ Հորովել համույթը ազնիվ է, անկեղծ է իր ակունքներով, իր արվեստով, իր ստեղծագործություններով։ Բնություն եւ բնավորություն բառերի արմատը նույնն է։ Առանց բնության բնավորություն չի լինում։ Ու եթե լորեցիները հերվից հեռու տեսնում են, թե շատ միամիտ են եւ այլ եւ միամիտ չեն, շատ ազնիվ են իրենց բնության նման։ Եվ ենթագիտակցորեն այդ բնությունից շատ լավ վերցնում ենք մենք, չհասկանալով։
վերցնում ենք եւ այդ բնության եղածը փոխանցում ենք մեր հանդիսատեսին եւ նրանք ենթագիտակցորեն մեզ սիրում են։ Հորովելը իր ծննդից ի վեր որդեգրեց մի հրաշք դիպան, արտահայտելով մեր ազգային լավագույն ավանդույթները, նաև շաբանակակցի հետ է կարողանում զրուցել։ Պահպանել ազգայինը, դա նախ եւ առաջ այն պետք է զարգացնել։ Այսօր մեր խնդիրը դա է՝ զարգացնել եւ զարգացնելով պահպանել, իհարկե չհեռանալով մեր ազգային արմատներից։ Մենք կոչված ենք ազգանվեր մեր գործին։ Շատ կարևոր է, որ մենք Վանաձորում ունենք այնպիսի համույթ, որին վաղուց տարիներ առաջ շնորվել է պետականի կոչումը, դա կոչում է, որը չի շարայլվում եւ իրավամբ տրվում է այն համույթներին, որոնք դրան արժանի են եւ արժանացել են, եւ ես ուրախ եմ, որ Հորովել երկեպարի անսամբլ գտնում է այդ արժանիների ցուցակի մեջ։ Եվ Հորովելի պետական լինելը միանշանակ եմ ընդունում, որովհետեւ այլ ձևի մեջ այս պայմաններում հնարավոր չի լինի, որ գոյատևի Հորովելը, իսկ մենք կորցնենք նման մի բան, կլինի շատ ցավալի։ Ընդհանրապես մշակույթը առանց պետական հովանավորության լինել չի կարող, այն էլ պարարվեստը։ Հորովելը դաստիարակում է հանդիսատեսին, դաստիարակում է հենց Հորովել բառով, որովհետև ամենքս եթե լինենք այդ լծկան եզրի փոխարեն եւ մեր ուսին տանենք այդ մեծ բեռը, արդեն մեր երկիրը կծաղկի։ Դա նույն բանը, եթե ասեք, ինչը կպակասեր լորվա աշխարհին, եթե չլիներ լորվա Հորովելը։ Այ այդքան շատ բան կպակասեր։ Ինձ համար շատ ու շատ բան կպակասեր մի շատ գեղեցիկ, մի շատ թախծոտ, մի լար իմ հոգու մեջ, բայց այդ լարը կարող է եւ ոգևորվել, այդ լարը կարող է ըմբոստանալ, այդ լարը կարող է պայքարել, այդ լարը կարող է լինել քնքուշ, այդ լարը կարող է լինել ամեն տեսակի, այսինքն այն ինչ սովորաբար մարդուն հատուկ է, մարդը կատարյալ իր բոլոր հատկություններով։ Եթե Հորովելը չլինի, այդ ամենը ինձ կպակասի։ Նախ կպակասեր շատ հզոր անսամբլ, որը մշտապես միջոցառումներին փայլում է իր յուրահատուկ պարային, ընդհանրապես համարներով եւ իր երկացանկով եւ հետաքրքիր ներկայացումով, եւ կարծում եմ, որ Հորովելի ներկայությունը արդեն շատ բան է տալիս Վանաձորին։ Պետական թատրոնն է, մեր կերպարվեստի թանգարանը եւ Հորովելը, եթե այս եռանկյունին հանենք, պարզապես քաղաք չէր լինի։ Քաղաք կլիներ առանց մշակույթի, իսկ այդպիսի քաղաք չի կարող լինել եւ պետք էլ չի։ Ոչ միայն Վանաձորի մշակութային կյանքից, այլև ընդհանրապես Հայաստանից եւ հայ ժողովրդից շատ բան կպակասեր։ Եթե ամեն մի ազգ, ամեն մի պետություն, պետականություն, ամեն մի ժողովուրդ այնել այնպիսի, ինչպիսին մերն է, այնպիսի ավանդույթներ ու ինչպիսին մերն է, որ նախապատմական շրջանից պարենք ունեցել, ու հանկարծ որևէ միավոր դրանից պակասի, անկախ այն բանից, Վանաձորում կլինի դա, Սիսիանում, Օպարանում, թե այլուր, շատ մեծ բան կպակասի։ Առանց Հորովելի, ինձ թվում է, Վանաձորը չի պատկերացնում։ Նույնիսկ ես կարող եմ ավելին ասել, երբ որ մենք ինչ-որ մի համերգ ենք ունենում, ինչ-որ ոչ Հորովելի, միշտ ինձ հարցում է, իսկ Հորովելի ելույթ է ունենալու, այսինքն ժողովուրդը պահանջարկ ունի դրա, ինչքան էլ որ ուզում է լինի, ինչքան էլ որ թեկուզ նույնանման համարն էլ լինի, միևնույն է, նա ձգտում է անպայման, որ Հորովելի լինի այդ համերգին։ Լորվա աշխարհին պատկանող երաժշտությունը եւ պարերը կգործներ։ Գույն կպակասեր, կորուստ կունենայինք հաստատ։ Քաղաքի մշակութային դեմքից կպակասել ինչ-որ մի բան եւ ինքը շատ տձև կդառնար մեր քաղաքի մշակույթը, ես կարծում եմ։ Գիտեք, շատ դժվար է, երբ որ մեծ արածի վրա գալիս ես եւ դու ես տնօրինը, բայց ինձ համար մի տեսակ նաև հեշտ է, որովհետև 25 տարիներ ես աշխատում եմ այս անսամբլում։ 93 թվականից ես արդեն Հորովել երգի պարի անսամբլի մեներքիչն եմ եղել։
Եվ շփվել եմ մեր բախտ եմ ունեցել շփվել մեր մեծերի հետ, մեծ արտիստների հետ, մեր մեծ երաժիշտների հետ, պարողների հետ։ Եվ կրկին անգամ ուզում եմ ասել, շնորհակալ ենք ձեզ, որ դուք մեզ այսպիսի մեծ ժառանգություն տվեցիք։ Ես Հորովելում հայտնվեցի 1992 թվականին որպես պարող։ Այդ թվականից շահկապել եմ Հորովելի հետ ու մինչ այժմ Հորովելի մեջ եմ, հույս ունեմ երկար կդիմանամ։ Երբ ես նշանակվեցի որպես փորձավար տարիներ առաջ, բավականին դժվար էի աշխատում, որովհետև ես սկսեցի ղեկավարել այն մարդկանց, ում հետ կողք կողքի պարել էի։ Ինձ համար շատ դժվար էր և շատ պատասխանատվություն վերցրեցի իմ վրա, մի փոքր մտավախություն ունեցել եմ, բայց կարծում եմ, որ ես իմ մեջ գտա ուժ, որպեսզի կարողանամ այդ մեծերի ստեղծածը որոշակի պահպանել և փորձեմ զարգացնելով առաջ տանեմ, և դրա գնահատականը հանդիսատեսը տալիս է, ես ամեն օր գրեթե այդ մասին լսում եմ, և փառք ասո երևի թե ստացվել է, մի քիչ անհամեմատ չթվա, բայց ստացվել է։ Ծափահարությունները, որ մենք լսում ենք համերգների ժամանակ, այդ դահլիճները, որ հետո մենք տեսնում ենք համերգից հետո դատարկված, դա մի ամբողջ կյանք է, մի ամբողջ էմոցիոնալ դաշտ է, որը բարերով փոխանցելը շատ դժվար է, բայց շատ բովանդակային զգացողություն է։ Ցանկացած իրեն հարգող լուրջ անսամբլ ինքը իր դարբնոցը պիտի ունենա։ Մենք ստեղծեցինք մեր ստուդիան, և այդ ստուդիայից դուրս եկան այն արտիստները, որոնք այսօր աշխատում են անսամբլում։ Եվ այդ արտիստների հետ ես կարողացա գտնել մի ճանապարհ, համոզել նրանց, այսպես ասած, որպեսզի նրանք իմ ետևից գան, և նրանց հուսախաբ չարեցի, նրանք ինձ հավատացին, ես իրենց հավատացի, և այդ ամբողջ ընթացքը բերեց այս արդյունքին։ 2006 թվականից սկսեցի հաճախել դպրոց ստուդիա Հորովելու, այնուհետև 12 թվականին արդեն ընդգրկվեցի Հորովելում որպես պարուհի, և ունեմ շատ հետաքրքիր և շատ վառ հիշողություններ, քանի որ բավականին մեծ ճանապարհ եմ անցել, թե դպրոց ստուդիայում, թե արդեն Հորովելում։ Ասեմ, որ Հորովելում եմ 2006 թվականից, դեռ դպրոց ստուդիայից, առաջի շրջանավարտներից եմ, ու շատ, շատ լավ հիշողություններ ունեմ կապված Հորովելի հետ, նա դարձավ իմ երկրորդ ընտանիքը։ Շատ տքնաճան, աշխատասիրությամբ լի, նպատակին հասնելու ձգտումով լցված, մինչև այսօր շարժում եմ առաջ։ Այս պահին հպարտեմ, որ մի կոլեկտիվի մասն եմ կազմում, որն արդեն 45 տարվա պատմություն ունի, որովհետև դեռ փոքր տարիքից ես հիշում եմ Հորովելին, Հորովելցիներին նայում էի բեմում, ասես հպարտությամբ մանկական այդ ջինջ աչքերի փայլով նայում էի, ասում էի, երանի իրենց, ոնց են պարում, ոնց են շարժվում, ու այժմ ես ինքս եմ պատմության մի մասը, և դա շատ հետաքրքիր զգացողություն է։ Մեզնից առաջ այնպիսի մեծ ավանդ է արդեն ներդրվել Հորովելի մեջ, որ մենք ուղղակի իրավունքը չունենք այդ ավանդը չշարունակելու և ծաղկացնելու։ Պատասխանատվությունը շատ մեծ է, և ինձ թվում է մենք պատվով ենք կրում այդ ամենը, և պատվով կհանձնենք մեր հաջորդներին։ Գիտակցում ես, որ այսօր մեծ պատասխանատվության առջև ես կանգնած, ու չես կարող, այսպես ասած, մատերի արանքով նայել այդ ամեն ինչին, շատ լուրջ պետք է մոտենաս։ Մեծ մշակութային արժեք են ստեղծել, որի կրողն ենք մենք այսօր, և պարտավոր ենք նաև սերունդներին փոխանցել, և ինքներս մեր օրինակով ցույց տալով մարդկանց բացատրել, թե որքան կարևոր է Հորովելի գոյությունը այսօրվա իրականությունը։ Իմ նպատակներից մեկն է նաև ունենալ ազգային ժողովրդական գործիքների նվագախումբ, նվագարանների նվագախումբ, և ունենանք նաև մեր հայ ժողովրդական երգի ստուդիա, և հույսով եմ, որ մոտ ապագայում այդ դրանք էլ կունենանք։ Լինելով շատ լավ կազմակերպված համույթ, այն պետք է զարգանա, որովհետև ժամանակը փոխվում է, ժամանակները ընդհանրապես արագ ընթանում, ժամանակը, կյանքի տեմպը այլ է, և կարծում եմ, որ զարգանալով հանդերձ նա պետք է ձգտի բավարարել մեր բոլորի գեղարվեստական ճաշակը։ Անելիք ունի, առաջընթացի տեղ շատ ունի, և դա ստիպում է նրանց, որ անդադրում աշխատեն, փնտրեն, գտնեն և արժանանան համայն հայության և բոլոր ժողովուրդների պահանջների բավարարող։ Հորովելի ապագան տեսնում եմ
այ երիտասարդ կադրերի ընդգրկմամբ խորովելը միշտ շարունակում է մնալ իրեն բարձրության վրա։ Այսօր մենք ունենք հրաշալի երիտասարդներ, որոնց ես տեսնում եմ, ոգևորվում եմ, ուրախանում եմ, որովհետև իսկապես ներշնչանքն է իշխում նրանց։ Խորովելը կհաղթի։ Իսկ երբ որ խորովելը հաղթում է, կամ նմանօրինակ մի համույթ հաղթում է, նշանակում է մենք հաղթեցինք։ Նշանակում է հաղթանակի պատվանդանին են մեր նախապապերը։ Մենք եւ այս սերունդը, որ դեռ պետք է ծնվի։ Էլի կլինեն շատ-շատերը, որոնք ուղակի բեմ բարձրանալուց խանդավառություն են ապրում եւ հաճույք են ստանում յուրաքանչյուր հիացական հայացքով ու գնդրին տեսնելուց եւ ոգեշնչվում են եւ այսպես պիտի շարունակվի եւ դեռ շատ ավելի, որովհետեւ մեր մտած սերունդը մեծ պոտենցիալ ունի իր մեջ։ Պարտավոր եմ նանով, որ լինեմ հորովելի համար արժանի զավակ առաջին հերթին եւ արժանի պարող, որ իմ հետագա սերունդներին կարողանամ փոխանցել այդ արժանի լինելու կոչումը։ Ես ինքս դուրս եմ եկել մի դպրոցից, որտեղ արդեն իսկ աշխատում եմ որպես ուսուցչուհի, շատ երջանիկ կլինեմ, որ տեսնեմ իմ սաները արդեն կանգնած են իմ կողքին, քանի որ ես այս պահին կանգնած եմ իմ ուսուցիչների կողքին արդեն որպես պարուհի եւ ինձ թվում է իմ հաղթանակը արվեստում այս բնագավառում կլինի հենց դա, որ ես ունենամ այնպիսի ուսանողներ, որոնք ինձնից կլինեն ոչ միայն մի գլուխ, այլ մի քանի գլուխ բարձր։ Ես համոզված եմ նրանք մեր գործը, ինչպես մենք փորձեցինք շարունակել մեզերի գործը, նրանք էլ կշարունակեն մեր գործը։ Որովելը դեռ շատ անելիքներ ունի, դեռ շատ ասելիքներ ունի մեր ժողովրդին։ Այնպես որ մենք ինչքան ուժնենք, պետք է աշխատենք եւ միայն մեր ժողովրդին ուրախացնենք մեր լավ ծրագրով, մեր լավ ելույթներով։ Մենք դեռ շատ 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 անելիքներ ունենք։ Ամեն մարդ, ամեն մի ծնող, ամեն մի ղեկավար ուզում է, որ իր ընտանիքը լավ լինի և դեպի փայլուն ապագա ունենա։ Ես դրա տեսլականը տեսնում եմ և այդ հույսով եմ։